Բարև ձեզ։ Դուք պսակադրության մասնակիցներն եք, հյուրերն եք։ Ո՞վ է պսակադրությունն իրականացնելու, որ քահանան։ Հələ չենք իմանում, որ քահանան, մնացած։ Այդպես հնարավոր է առանց պայմանավորվելու։ Որ քահանան է պսակադրությունն իրականացնելու։ Խնդիրը ո՞րն է, մի հատ ասեք։ Հարցնում ենք, հարցնում ենք, պսակադրության արարողությունը։ Անունը չգիտենք։ Եվրամեդիա 24։ Եվրամեդիա 24։ Ժողովուրդ ջան, թողեք պսակադրություն կատարենք։ Իսկ եթե կարգալույծ արված քահանան իրականացնի պսակադրությունը, Կարգալույծ արած քահանա էլ ունե։ Այո, Տեր Արամին կարգալույծ է արվել, Նրա Տեր Արամը կարգալույծ արված է։ Այսինքն այս պահին հավասար է մեզ։ Եթե անի նրա արած Մենք չգիտենք որն է Տեր Արամը։ Այնտեղ կներկայացնեն արարողությունը։ Ինքն ասել է ես եմ իրականացնում։ Էդի թողեք մենք որոշենք, հա։ Մենք ձեզ հարցնում ենք, դուք հավատում եք այդ խորհրդին, որ Մենք Աստծուն ենք հավատում, մենք ոչ մեկին չենք հավատում։ Ուղղակի Աստծուն։ Թողեք ժողովուրդ ջան, մի բան արեք։ Ձեր գործով զբաղվեք։ Բարև ձեզ։ Դուք եք պսակադրությունն իրականացնելու։ Չգիտեմ։ Ստեփան Ասատրյան անունով կարգալույծ արված նախկին քահանան ասում է ես եմ իրականացնելու։ Դա նշանակում է, որ եկեղեցական տաճարում անօրինական, հակաեկեղեցական արարողություն է տեղի ունենում եւ դա թույլատրվում է, անգամ խրախուսվում է ոստիկանական այսպես զորքով, պաշտպանում են։ Մենք նկատում ենք, որ այստեղ տղամարդկանց խմբեր են հավաքվել հատուկ։ Հավանաբար ի պաշտպանություն այն քահանայի, որին կարգալույծ արեցին եւ որին աջակցում է Նիկոլ Փաշինյանը։ Ոստիկաններից հարցնեք, թե ում համար են եկել։ Տեր Սարգս, հիմա ով է արարողությունն Ես անելու։ հարցրեցի, ինձ ասացին եկել ենք ձեր անվտանգությունը ապահովելու։ Ում անվտանգությունը, մասնավորաբար ձեր։ Բոլորի։ Տեր Սարգս, հիմա ով է պսակի արարողությունն անելու։ Կներեք, ձեր, դուք ոնց հասկացա պսակադրության հյուրերից եք։ Այո, այո, Ով է քահանան ձեր պսակադրության, ձեր հարազատի պսակադրության։ Մեզ ասացին, որ Տեր Արամն ասաց, նախկին Տեր Արամը ասաց ես եմ, բայց ինքը արդեն կարգալույծ արված քահանա է եւ ասում են ըստ եկեղեցական կարգի չի կարելի կարգալույծ արված քահանային տաճարում ծես իրականացնել։ Ինձ մի նկարի, ես вообще կարգալույծին հեչ կողմնակից չեմ։ Իրանց հարցերը եկեղեցական թող իրանց ձևով։ Բայց ստացվում է, որ կարգը չի կատարվում այնպես, ինչպես որ եկեղեցու կարգն է պահանջում։ Դա կարգալույծ անողը չի որոշում։ Բա ով է որոշում։ Այս պահին մենք գտնվում ենք Հովհաննավանք եկեղեցում եւ առաջինը, որ հանդիպեցինք, ոստիկաններն էին եւ կարգալույծ արված արդեն նախկին Տեր Արամը, ով մեզ հետ զրույցում ասաց, որ պատրաստվում է պսակադրության եւ ահա պսակադրվողների զույգի հարազատները գեղեցիկ զարդարված բարձր տրամադրությամբ մոտենում են եկեղեցուն, երբ նրանց հարցնում ենք, թե ով է արարողություն իրականացնելու, կաշկանդվում են ասել ով է, բայց ակնհայտ է, որ նրանք ունեն պայմանավորվածություն, որտեղ այստեղ այս եկեղեցին սպասարկող մյուս քահանան այսպես ծանր մտքերով քայլում է եւ պարզ է, որ հենց Նիկոլ Փաշինյանի սրտի քահանան պետք է իրականացնի այս արարողությունը։ Եվ հետաքրքիրն այն է, որ հարազատները կարծես թե կաշկանդվում են այդ մասին խոսել։ Սպասենք արարողությանը, նշենք, որ դրսում ոստիկանական ուժ կա կանգնած, որոնք հսկում են եկեղեցու ելումուտը։ Մենք նաև նկատեցինք, որ կային մարդիկ, ովքեր մեզ հեռախոսով նկարում էին, հատկապես լրագրողներից, եւ ինչ որ տեղ էին զանգում եւ զեկուցում, թե ովքեր են այստեղ։ Եկեղեցու տարածքը դարձել է խիստ վերահսկելի գոտի, ում համար չգիտենք։ Տեր Սարգիս, երբ է, ներողություն եմ խնդրում, երբ է արարողությունը տեղի ունենալու հիմա, ժամը 3-ին։ Երբ որ հյուրերը հավաքվեն։ Երբ որ հյուրերը հավաքվեն։ Այսպիսի նախադեպ ձեր ծառայության շրջանում դուք ունեցել եք այս եկեղեցում, գուցե մեկ այլ եկեղեցում, որ կարգալույծ արված հոգևորականը, որը արդեն դասվում է մեր շարքերին, իրեն իրավունք վերապահի, ծես արարողություն իրականացնի եկեղեցու տարածքում, մկրտություն իրականացնի երեխայի։ Շատ ծառայողական փորձառություն, նոր եմ հանդիպում այսպիսի։ Նոր եք հանդիպում այսպիսի իրավիճակի։ Ծառայել եմ եւ հա, կներեք, ես Հա, համեցեք, համեցեք։ Ներեցեք, գուցե ձեզ հետ խոսենք։ Անտրամադիր եք։ Իրավիճակն է ստիպում։ Հարգը մենք ենք խանգարում, թե այն մարդը, ով իրավունք չունի պսակադրել, բայց պսակադրում է։ Մենք չգիտենք ով է պսակադրում, դուք արդեն մեր տրամադրում։ Տեր Արամն ասել է ես։ Ստեփան Ասատրյանն ասել է ես։ Խնդրեմ, ահա եւ նա ըստ արարողակարգի ընդունում է հյուրերին։ Մենք կարող ենք նկարել միայն մարդուն, ով այդ արարողությունը իրականացնում։ Կներեք, դուք ինձ չեք կարող թելադրել, ես ինչ անեմ։ Մի բան եմ ձեզ խնդրում, հայրիկ ջան, ձեզ նույնպես, եկեք մի բան ասեմ։ Մենք Աստծո տան մեջ ենք։ Իհարկե։ Մենք բոլորս մի մարմին ենք, ինքն էլ ա մերը։ Դուք էլ, այստեղ օտար մարդ չկա։ Խնդրում եմ ձեզ, եկեք այսօր Չէ, կոռեկտությունը մենք կպահենք անպայման։ Քի օրա, որ ուրիշ բան չանենք, Ապրես։ մեր քույրիկին էլ չնեղացնենք, նկարի, ոչ մի խնդիր չկա։ Ես կարող եմ միայն ձեզ նկարել, որովհետև արարողությունը դուք եք իրականացնում։ Շնորհակալություն, որ Ես կարող եմ այսքան չնկարել կարևորել եք ինձ, պսակադրություն։ եկել եք, հասել եք նկարելու համար։ Ինձ թվում է դուք ստիպել եք, որ մենք բոլորս ձեզ շատ կարևորենք։ Ապրեք շատ։ Շնորհակալ եմ։ Բերեք, համեցեք այստեղ, դասավորեք։ Բերեք այստեղ։ Կներեք, իսկ Աստծո կողմից ընդունված է համարվում, երբ կարգալույծ արված հոգևորականը պսակադրության ծես է իրականացնում։ Ձեր գործընկերն։ Եթե օրինական չեք համարում, ինչու նա, ով ձեզ կարգալույծ է արել, նա նաև ձեզ օծել է, որ դուք դառնաք քահանա, և դուք դեմ չեք եղել։ Չի սովորել, ինքը իմ տեղը չի հավատել։ Գիտեք, լիքը քահանա Իմ օծումն էլ Աստծուց է։ Բայց շատերն են սովորել և հիմա պետական ապարատում են, շարքային քաղաքացի։ Ես Աստծուն եմ ծառայում, ոչ թե Դուք Աստծուն եք ծառայում, բայց եկեղեցին ենթարկվում է հայ առաքելական եկեղեցու։ Ոչ։ Նշանակում է, դուք նաև իրավունք ունեիք կարգ խախտելու, որ սովորել էիք։ Այս պահին մենք Հովնավանք եկեղեցում ենք, արարողությունն է իրականացվում, ընտանիքի անդամները մի քիչ երկմտած, մի քիչ առնած, մի քիչ էլ հատուկ ագրեսիայով են մեզ դիմադրում։ Ինքը կարգալույծ արված քահանան շտապ քայլերով պատրաստվում է արարողակարգին և ասում է, որ ծեսը ես եմ իրականացնելու։ Այսինքն նա չի հրաժարվել օծումից, նա չի հրաժարվել իրեն օծողի։ Մյուռոնից, որով մինչև այսօր մկրտում է մարդկանց, բայց համարում է, որ իրեն եկեղեցուց դուրս անելու իրավունք չունեն, որովհետև նրանք, ովքեր իրեն եկեղեցուց դուրս են անում, լեգիտիմ չեն։ Մինչև երեկ լեգիտիմ էին, մինչև վարչապետի հայտարարած պաշտպանությունը լեգիտիմ էին։ Նստեք։ չեմ ասում։ Տեր Սարգիս, Տեր Սարգիս, ես ճիշտ ստացա ինֆորմացիան, որ պսակադրությունը դուք եք հիմա իրականացնելու։ Այո։ Դուք ներեցեք, Ես պսակադրվողներ, Փեսայի հայրն եք։ Ձեզ ինչպես դիմեմ, կարելի է։ Արթուր, պարոն Արթուր, դուք ինչու հրաժարվեցիք, մանավանդ որ պայմանավորվածություն ունեիք։ Հարցազրույցի տեղ աստե։ Չէ, ես տեղեկացա ուղղակի եւ զարմացա։ Պայմանավորվածություն ունեինք Տեր Սարգսի հետ, պայմանավորվածությունը մեր չժխտեցինք, ուզում ոնց պայմանավորվածություն։ Բայց նախորդ քահանան ասում էր ես եմ իրականացնում եւ ինքն է պատրաստում ներսում։ Ոչ, ոչ։ Չի լինելու։ Արարողությունը Տեր Սարգիսն է իրականացնելու, շատ լավ։ Արարողությունը մինչև չսրվի չի փոխի։ Չթողած ձեր ընկերոջը։ Հենց նոր իրավիճակ փոխվեց, փաստորեն տեղի բնակիչները, ովքեր պիտի այստեղ իրենց հարսանեկան գեղեցիկ արարողություն իրականացնեին, որոշեցին, որ պսակադրողը ոչ թե կարգալույծ արված քահանան է լինելու, այլ հենց Տեր Սարգիսը։ Տեղավորվեք բոլորը։ Խնդրում եմ, եթե փոքրիկներից ծամոններ ունեք, ձագուկներ ջան, ձեր ծամոնները թողեք դրսում, ոտք ոտքի վրա չենք նստում եկեղեցում։ Եվ հեռախոսները ստուգում ենք եւ բոլոր հեռախոսները դարձնում ենք անձայն, հարգելի լինես։ Եվ բոլորս միասին պատրաստում ենք աղոթքի, որովհետև այդ աղոթքը մենակ հոգևորականները չէ։ Ինչ տեղի ունեցավ, ինչու դուք չեք իրականացնում պսակադրությունը։ Դուք ըստ ձեր հարազատության, ըստ ձեր բարեկամության ունեք ձեր բարձր բաժինը եւ այդ բաժնովը պիտի Աստծուն ներկայացնեք։ Մեր Արգամի եւ մեր Էլիզայի համար պիտի բոլորս աղոթենք։ Շատ լավ։ Կներեք։ Պատրաստում ենք աղոթքի կարգ։ Ընտանիքը հրաժարվեց ձեզնից փաստորեն, ինչու։ Ժողովուրդ ջան, հանգիստ թողեք, էլի, գոնե եկեղեցում հանգիստ թողեք։ Լավ։ Խնդրեմ, Տեր հայր։ Թողեք մենք պատրաստենք աղոթքի։ Հա, ունենք դուք, հա, էս, էստեղ։ Կներեք, մի պահ ուզում եմ հասկանալ այս ամբողջ ընթացքը։ Ինչի համար է։ Չէ, մենք իրավունք ունենք ձեզ չնկարել, դուք էլ իրավունք ունեք հրաժարվել։ Միայն քահանաներն էին մեզ համար։ Հիմա ես խոսեմ, դուրս եմ գալու ժամս, հանգիստ եղեք, ձեր արարողությունը խանգարելու իրավունք չունեք։ Ձեզ կարելի է դուրս կանչել։ Խոսենք երկու բառ։ Արարողությանը որպեսզի չխանգարենք։ Դուք հանգիստ եք ամեն դեպքում։ Այն ինչ եղավ, ձեզ համար սպասելի էր։ Փեսայի հայրը պահի տակ որոշեց եւ փաստորեն նորմալ եք համարում, բայց ձեզ հետ էր նախնական պայմանավորվածություն, որովհետեւ դուք վստահաբար ինձ հետ առավոտյան ասացիք։ Դուք ասացիք ինձ հետ, ընդ որում դուք էիք պատրաստում, դուք ինձ ասացիք, որ դուք եք իրականացնելու։ Եկեղեցու մեջ միշտ կարելի է նկարահանել։ Շատ լավ, դուրս ենք գալիս։ Շատ լավ։ Արարողությունը հիմա կիրականացվի մեկ այլ քահանայի, Տեր Սարգսի միջոցով եւ ծեսի կատարումից հրաժարվեց Փեսայի հայրը, պարոն Արթուրը, ասաց, որ այդպես են նպատակահարմար գտնում, ինչպես հասկացանք, մեր լրագրողների ներկայությունը եւս այդ իմաստով անդրադարձել էր այս որոշման վրա։ Չէ, պիտի չանի, բայց գիտեք, ես ժուրնալիստ եմ։ Ես ժուրնալիստիկայի ֆակուլտետի առաջին շրջանավարտ եմ։ Ժուրնալիստիկայի առաջին համալսարանի, բայց ասում եմ, չի կարելի այդքան անընդհատ։ Մի Հովանավանքում են նաև այն տղամարդիկ, ովքեր այսպես պաշարել էին կարգալույծ արված քահանային մինչև 3-ը սկսվող այդ արարողությունը և կարծես թե նրա պաշտպանն էին և հատուկ ինչ-որ կողմից ուղարկված էին նրանք, որովհետև պարբերաբար հսկում էին իրենց Տեր Արամի տեղաշարժը և նրա անվտանգությունը։ Իհարկե դրսում նաև ոստիկանություն կա, մոտավորապես մի 15-20 ոստիկանի հանդիպեցինք մենք դրսում և հիմա որպեսզի հարկը որպեսզի չխանգարեն լրագրողները, խնդրեցին մեզ դուրս գալ։ Նշեմ, որ հենց նոր փոխվեց քահանան և ոչ թե կարգալույծ արված քահանան է իրականացնելու պսակադրությունը, այլ Տեր Սարգիսը, այս եկեղեցու հոգևոր սպասավորը։ Եվ ինչպես տեսնում եք, կարգալույծ արված քահանան ահա այնտեղ մի քիչ անորոշ կանգնած է և հրաժարվում է մեզ հետ զրուցել։ Ասում է, գոնե հարսնփեսան չկալանավորեն տանեն։ Այս տղամարդիկ հսկում էին իրենց սպասին։ Վահան ջան, արի մի հատ տենամ։ Լավ, անեմ, տես արդի ուր ա, որ։ Դե լավ, լավ, ես քեզ հասկացա։ Անդից գալու եմ, ռաստաս տավել եմ, Արսիկ, Գլխաշորը գլխաշոր բերել է դու կրունկներով ես մեղում Կրունկ էլ հագնում ալ։ Ես ասեցի։ Չի ասում, դու կրունկ ես։ Բանը, Արգամ ջան։ Հա, հիշեցնեմ, մենք Հովհաննավանքում ենք և տեղեկություն ունենք, որ այսօր ժամը 3-ին այստեղ պսակադրություն պիտի տեղի ունենա և որի արարողությունը ծեսը պիտի իրականացնի կարգալույծ արված Տեր Արամը, այսինքն Ստեփան Ասատրյանը, նա չհերքեց։ Ոնց է կարգալույծ։ Չես ստից բաներ խոսում։ Դուք հայտարարությունը չեք կարդացել։ Չես ստից բաներ խոսում։ Դուք հայտարարությունը չեք կարդացել։ Կտամ կջարդեմ։ Ձեզ ով է իրավունք տվել։ Դե որ քնես դուրս տեղի։ Հեռու, ձեր ագրեսիան պահեք ձեր բարեկամների համար։ Հեռու։ Ձեզ ոչ ոք իրավունք չի տվել ինձ մոտենալ։ Խոսեք, ես կլսեմ, բայց իրավունք չունեք մոտենալ։ Հիմա ոստիկան կանչեմ։ Ես այս ոստիկան կկանչեմ ձեր համար։ Ձեզ կարգի հրավիրեք։ Ու զույգին մի խանգարեք։ Գռեհիկ։ Հավանաբար այստեղի ՔՊ-ական զանգվածն է, որ առավոտից պաշարել էր իրենց Տեր Արամին ու հսկում էր նրա անվտանգությունը։